Հանցագործության վայր կողմնակի անձանց մուտքը խստի վարքելվում է քննիչները մանրամասն զննում են դեպքի վայրը։ Հալավերդիում կրակոցները լուսադեմին են հնչել Զորավար Անդրանիկ փողոցի 22-րդ շենքի բակում։ Արարևույթ հանցագործություն կատարած անձը սպանելու դիտավորությամբ հրազենից կրակոցները արձակել Էդվարդ Պողոսյանի և Վարդան Ավաքյանի ուղությամբ։ Ստացած հրազենային մարմնական վնասվածքներից Ավաքյանը տեղում մահացել է։ Նա 41 տարեկան էր Հալավերդիից։ Իսկ Էդվարդ Պողոսյանը ձախ բազկի վերին հատվածի հրազենային արյունահոսող վնասվածքով ծայրահեղ ծանր վիճակով շտապօգնության հերթապահ խմբով տեղափոխվել է Հալավերդու բժշկական կենտրոն։ 34 տարեկան Էդվարդը Կոտայքի մարզի Արնջ գյուղից է, նրան արդեն տեղափոխել են Երևան։ Դեպքի վայրում հայտնաբերվել են մակարով տեսակի ատրճանակից արձակված պարկուչներ, ծխախոտի տուփ, գարեջրի կոտրված շշեր։ Հարուցվել է քրեական գործ, հանցագործության վայրում աշխատել են ոստիկանության Թումանյանի բաժնի ծառայողները, փորձաքրեագետները։ Կազմվել է քնչական խումբ, մշակվել են աշխատանքային վարկածներ, դրանք ստուգելու ուղղությամբ ձեռնարկվում են անհետաձգելի քնչական գործողություններ։ Նշանակվել են դատաբժշկական, համալիր դատաձգաբանական, դատահետքաբանական, դատակենսաբանական, դատաքիմիական և միկրոմասնիկների փորձաքննություններ։ Ոստիկանությունն ու քնչական բաժինը ձեռնարկում են անհրաժեշտ օպերատիվ հետախուզական և քնչական համատեղ գործողություններ հանցագործությունը բացահայտելու ուղղությամբ։ Գրիգոր Արությունյան, Գագիկ Շամշյան, Կարեն Թադևոսյան, այսօր։